Ժողովրդի համար սովորական, ով ասենք սեզոնի ընթացքում մի քանի կիլոգրամ կամ տասնյակ կիլոգրամ ամբողջ սեզոնի ընթացքում ընտանիքները ծիրան են գնում, բնականաբար ավելի մատչելի է, բայց հայկական ծիրանի զգալի մասը մեզ մոտ արտահանվում է։ Ծիրանի հետ կապված այս տարի երկու խնդիր ունեցանք, մեկը որ սեզոնը ուշացավ, իսկ ինչքան օրից օր այդ ապրանքը յուրաքանչյուր միրգ բանջարեղենը օրից օր էժանանում է, այսինքն եթե սեզոնը մեզ մոտ ուշացավ, մենք արդեն չկարողացանք լավ բարձրարժեք ժամանակահատվածում ծիրան մատակարել Ռուսաստան։ Գումարած մեր վերին լարսի խնդիրները, որը մի քիչ թեթևացել է վերջին մի քանի օրվա ընթացքում, բայց միջև էլ շատ ծանր է եղել, և դրան գումարած բնականաբար նույն կերպ այդ ռուբլու արժեզրկումը, որովհետև Ռուսաստանում ծիրան են վաճառում նաև այլ երկրի արտադրողներ, որոնք կարողանում են ավելի էժան մրցունակ, օրինակ ուզբեկական ծիրանը, համով չէի ասի, որ մրցունակ է հայկականի հետ, բայց գնով ու արտաքին տեսքով միգուցե մրցունակ է, այսինքն մի քանի հարված ստացավ այս տարի հայկական ծիրանը, դա էլ հետևանք է, որ պատճառը նրան, որ այս տարի բավականին մատչելի է, նույնիսկ միգուցե ինքնարժեքին մոտ ծիրանի բիզնեսը, այսպես ասած, գյուղատնտեսական բիզնեսը, թեպետ անցած տարի խնդիրներ եղան ծիրանի հետ, այս տարի այսպես ստացվեց, ես հույս ունենամ, որ այդպեսի վնասակար գյուղատնտեսական ճյուղերի համար տարիներ միանգ շատ չեն լինի, որովհետև յուրաքանչյուր այս տարվա պես տարի ներդրողների մոտ և գյուղ ոլորտի բիզնեսի մոտ ուղղակի ցանկությունը իջնում է ներդրումներ անել գյուղատնտեսական ոլորտում։ Գյուղատնտեսական ոլորտը շատ, կարելի ասել, անշնորհակալ, անկանխատեսելի և բարձր ռիսկային ոլորտ է, շատ ճիշտ կլինի, որ պետության օժանդակությամբ այդ ռիսկերը գոնե մի քիչ մեղմանան, մենք գիտենք, որ ամենավատ աճող, կարելի ասել նույնիսկ չաճող ոլորտներից մեկն է գյուղատնտեսությունը Հայաստանում, շատ համեստ աճ ունի կամ նույնիսկ բացասական տարեստարի, դա խոսում է միայն նրա մասին, որ պետք չի շատ տխրել, եթե գյուղ ոլորտի բիզնեսը ինչ-որ մի տարի մի քիչ շատ փող է աշխատում, կարտոֆիլը կլինի, թե ծիրանը կլինի, թե ինչ-որ ուզում է լինի, երբ որ նրանք վնաստեր են կրում, գրեթե ոչ մեկ իրենց օգնություն չի, ձեռք չի մեկնում, շատ թող հարցնեն բիզնեսից, իրենք կասեն այդ օգնության մասին, իսկ եթե մի տարի լինում է, մի քիչ ավելով են կարողանում վաճառեն, դա փակում են անցած տարվա վնասները։ Եթե ուզում ենք տեսնենք Հայաստանում ով է լավ ապրում, այսպես կոչված, ով է լավ ապրում, եկեք նայենք թվերին, մենք ունենք շատ պինդ երկնիշ աճ առևտրի ոլորտում, 20%-ին մոտեցող մոտավորապես, գյուղատնտեսության ոլորտը 1-2-3%, արդյունաբերությունը 1-2-3%, դա առանց ոչ մի բաների, այլ մեկնաբանությունների սուբյեկտիվ, օբյեկտիվորեն խոսում է, որ գյուղատնտեսության ոլորտը մի տարի էլ թող մի քիչ իրեն լավ զգա, բարձր ռիսկային է, ներդրումներ քիչ են իրականացվում, և դրա պատճառը դա է։ Եթե այդքան լավ լիներ ծիրան աճեցողների վիճակը, մենք կունենայինք երկնիշ աճող գյուղատնտեսական ոլորտ, այնինչ այդպես չէ։